Ճիշտ այնպես, ինչպես Նոյի տապանն է մշակութային վերածնունդ հիմնադրամի ստեղծած, այս տապանն էլ նոր կյանք ու նոր շունչ տվեց հայկական երաժշտական ամբողջ գանձարանին։ Ժողովրդական ու աշուղական, հոգևոր ու ծիսական արևմտյան ու արևելյան Հայաստանների ամբողջ մշակութային ժառանգությունը մեկ վայրում է այստեղ երաժշտական գանձատուփի մեջ։ Կարող եք մոտենալ այս տապանին եւ լսել ձեր ուզած ինֆորմացիան, ասենք ուզում եք այս տեսը։ Տապանը հայկական երաժշտության հնչող խորհրդանիշ դարձնելն Արթուր Ջանիբեկյանի գաղափարն էր։ Սա այն է, ինչ որ կուրախացնի նաև բոլոր մարդկանց, ովքեր ինչ որ միջափով ուզում են հասկանալ, թե ինչ բան է հայկական երաժշտությունը, որտեղ են նրա արմատները, ինչպիսին է դրա ստանդարտները եւ ինչ է դա իրենից ներկայացնում։ Վեհափառ հայրապետի օրհնությամբ ու նախագահի ներկայությամբ Արթուր Ջանիբեկյանը պատմում է անցած 3 տարիների մասին։ Հիմնադրամը ստեղծվեց 2014-ին հայկական երաժշտության շուրջ ընկերական քննարկումներից ու բանավեճերից հետո էլ ամեն ինչ սկսվեց։ Թող տա Աստված, որ ամեն տարի, ամեն տասնամյակ եւս մի հետաքրքիր նախաձեռնություն լինի եւ արդեն այս հիմքով, այլ հիմքերով ջանան, մեծացնեն, շատացնեն եւ այս երևույթները էլ ավելի դարձնեն հասու եւ արդիական եւ նոր շտեմարաններով, նոր կրիչներով, որպիսի մեր սերունդները եւս կարողանան անընդհատ օգտվել եւ ունենալ ազգային ինքնության կարևորագույն երևույթը, որը այս պահին ես համարում եմ երաժշտությունն է։ Մեկ որոշումով ու մեկ շնչով էլ սկսվեց այն, ինչն այսօր մշակութային ու երաժշտական աշխարհն անվանում է գրեթե անհնար ու հաստատ բացառիկ։ Ոչ մի ժողովուրդ աշխարհում, վստահաբար եմ ասում ձեզ, չի արել այս մասշտաբի նման գործ իր ժողովրդի երաժշտության հետ կապված։ Դուք կարող եք համացանցում ստուգել որևէ ժողովուրդ, ովքեր ունեն մեծ մշակույթ, չինացիները, հնդիկները իսկապես ունեն, բայց չի արված այդպիսի գործ։ Մեր ամբողջ մշակույթը, ժողովրդական երաժշտությունը դրված է համացանցում արևելյան եւ արևմտյան Հայաստանի լավագույն երգերը բոլոր ժանրերում։ Հայկական ազգային երաժշտական գանձարան նախագծի հեղինակները գտան, ձայնագրեցին, թվայնացրեցին ու Armenian Music.am կայքում տեղադրեցին 500-ից ավելի երաժշտական նմուշներ, կոմիտասյան չափանիշներով ընտրված 350 ժողովրդական, 100 հոգևոր եւ 100 գործիքային երգեր։ Այժմ մեր ինքնությունը ապացուցված եւ դրված է այդ համացանցում։ Այնտեղ ամեն երգի մասին կա բացատրություն 3 լեզվով, ինչ երգ է սա, որտեղ է դրա հիմքը, աղբյուրը եւ այլևս գդաթարեն մեր այն վեճերը, որ մեր շատ հարևան ժողովուրդներ վերագրում են իրենց։ Սա իր գաղափարն էր, բայց ահա նրանք, ովքեր օգնեցին իրականություն դարձնել մեծամասշտաբ այս պրոյեկտը, նրանք այսօր բեմում կանգնած ընդունում են շնորհավորանքները, բայց ընդամենը մի քանի տարի առաջ միայն երազում էին։ Ես տարիներ շարունակ դիմել եմ մարդկանց դեռ 90-ական թվականներից, որպեսզի այս մի գործ կատարվի, չեմ կարողացել հաջողացնել, բայց հանկարծ գալիս է առաջարկ, հենց այս նույն, որ այսպիսի բան արվի, ասում եմ, ինչպես Արմեն Մարտիրոսյանն էր, ինչպես ասում է Արթուր Ջանիբեկյանն է որոշել։ Ֆիլմ, որը մի քանի րոպեում պետք է ցույց տա անցած 3 տարիներն ու կատարված աշխատանքը, մշակութային վերածնունդ հիմնադրամը նախ գործարկեց հայկական ամենամեծ ձայնադարանը, Armenian Music.am-ը, հետո արդեն հրատարակությունների հերթներ։ Սա Կոմիտասի այդ 1000 ու մի խաղն է։ Կոմիտասը այս 100 երգը ընտրել է 3000 իր հավաքած երգերից, ինքն է ընտրել։ Ընդամենը մի քանի ամիս առաջ մշակութային հիմնադրամը հենց այստեղ Մայրաթոռում ցույց տվեց եւս 2 բացառիկ հրատարակություն։ 120 տարի առաջ հրատարակված Մակար Եկմալյանի «Պատարակն» ու 140 տարի առաջ հրատարակված «Ժամագիրքը»։ Երաժշտական տապանն այսօր ու այսու հետև միշտ կհանգրվանի Մայրաթոռում հիմնադրամի ընծան է։ Ընդամենը մի քանի հպում ու լսելի կլինեն հայ մարդու ստեղծած բոլոր երգերը, աշխատանքայինից մինչև էպիկական, ծիսականից մինչև օրորոցային ու մանկական, աշուղականից մինչև հոգևոր ու ժողովրդական հարյուրավոր երգեր։ Մանուիլիցյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։